Լևոնի նկարը բոլորն են հիշում, նուրը ձեռքին։ Լևոն Լևոնյանը զոհվեց 44 օրյա պատերազմում։ Օգոստոսի 13-ին նա կդառնար 21 տարեկան։ Ծննդյան օրը բոլոր հարազատները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի ներկայացուցիչներն ու Լևոնի ընկերներն այցելել էին նրա շիրիմին։ Եմ եւս Խաղաղութիանս Տեր աղաչեսու կնկալկեցո եւ ողորմիա։ Օրնեսի եւ կնքյալ պայեսի, շիրիմ եւ ոսկեր ծառայիս աստուծո, նշանավ Սուրբ Խաչիս եւ բանիվ Սուրբ Ավետարանիս, հանուն հոր եւ որդվա եւ հոգվին սրբո։ Եվ եւս Խաղաղութիանս Տեր աղաչեսու կնկալկեցո եւ ողորմիա։ Օրնեսի եւ կնքյալ պայեսի, դամբարան եւ ոսկեր ծառայիս աստուծո, նշանավ Սուրբ Խաչիս եւ բանիվ Սուրբ Ավետարանիս, հանուն հոր եւ որդվա եւ հոգվին սրբո։ Գեցուս է եւ ողորմեսին։ Անշարժ եղիցի կնիկ Տերունյանի վերա գերեզմանին ծառայիս աստուծո, մինչև ի գալուստն Քրիստոսի։ Որ եկյալի մյուս անգամ նորոգես ցե, փարոքի փարս, հոր եւ որդվո եւ ողորմին սրբով։ Այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Լևոնը իրավագիտության ֆակուլտետի 3-րդ կուրսի ուսանող էր, երբ 2020-ի օգոստոսին զորակոչվեց բանակ։ Ընդամենը 40 օրվա ծառայող էր, երբ սկսվեց պատերազմը։ Հենց առաջին օրից նետվել է ռազմադաշտ, կռվել ակնայում, զոհվել կարմիր շուկայում, հոկտեմբերի 30-ին ԱԹՍ-ի հարվածից։ Զոհվելուց ժամեր առաջ խոսել էր հոր հետ, համոզելով, որ ամեն ինչ լավ է, հաղթելու ենք։ Լևոնը որպես ականանետավոր Մարտունի 3 զորամասի 2-րդ գումարտակի ականանետային դասակի կազմում խոցել է թշնամու զրահատեխնիկա, տանկ, ԱԹՍ, ավտոտեխնիկաներ եւ ոչնչացրել հակառակորդի զգալի չափի կենթանի ուժ։ Լևոնի մարտական ուղու մասին տեղեկություններն հարազատներին հայտնի է դարձել, ինչպես պատերազմի օրերին Լևոնի հետ զրույցներից, այնպես էլ նրա դասակի ծառայակիցների պատմասներից։ Փաստաբանների պալատի անդամներից 3-ի որդիները զոհվեցին 44 օրյա պատերազմում՝ Լևոն Լևոնյան, Ռաչիկ Ավետիսյան, Միքայել Դանիելյան։ Նրանցից մեկն էլ Կարեն Լևոնյանի որդին էր, Լևոն Լևոնյանը։ Փաստաբանների պալատում նախագահ Արա Զորաբյանի գլխավորությամբ ձևավորվել է մի սուրբ ավանդույթ։ Հիշատակի օր էր, առաջինը Լևոնն է, օգոստոսի 13-ին նրա ծննդյան օրն է։ Սևանի Սուրեն Զաքարյանի անվան մշակույթի կենտրոնում տեղի ունեցավ Փաստաբանների պալատի նախաձեռնությամբ պատրաստված «Չպարտվածները» ֆիլմի պրեմիերան։ Ֆիլմը 3 հերոս տղաների մասին է՝ Լևոնի, Ռաչիկի և Միքայելի, ովքեր անձնազոհաբար մարտնչեցին հանուն հայրենիքի ու կերտեցին մեր այսօրվա խաղաղությունը։ Ֆիլմի դիտմանը ներկա էին Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը, համայնքապետարանի ներկայացուցիչներ, հոգևոր հովիվ Տեր Նշանքա Անա Սարգսյանը, Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանը, դպրոցի ուսուցիչներ, զոհվածների ծնողներն ու հարազատները, ինչպես նաև բազմաթիվ սևանցիներ։ Ուզում եմ այս պահին ես եւս շնորհավորել մեր Լևոնի Լուսե Այսոպելյանը եւ այս ծանր պարտավորությունը վերցնել ինձ վրա այս գեղեցիկ ցերեկույթը բացելու, որովհետեւ ինձ համար որպես հոգևորական ձեզ հետ միասին մենք ապրեցինք այն դաժան տագնապալի օրերը, շաբաթները, ամիսները եւ ցավոք սրտի դերապրում ենք այդ հետևանքները։ Ես վստահ եմ, որ նորանոր Լևոններ այս աշխարհ կգան ձեր ընտանիքում, ձեր գերդաստանում եւ այն հրեշտակը, որ այս պահին իր ծնունդն է նշում երկնքի արքայության մեջ, այսուհետ բարեխոս պիտի լինի թե ձեզ համար եւ թե մեզ բոլորիս համար։ Շնորհակալություն։ Մենք կաճ գիտակցում ենք, որ չկա ավելի մեծ նվիրում, քան երբ մարդը իր կյանքը զոհաբերում է հանուն այլ մարդու կամ մարդկանց։ Չկա ավելի մեծ նվեր, և մեր հերոսները իրենց կյանքն են զոհաբերել մեզ։ Փորձը ցույց է տալիս, որ զինվորական դառնալու ձգտում այսօր շատ մարդիկ չունեն։ Նրանից է, որ մենք պատշաճ չենք գնահատել մեր հերոսներին։ Եվ ժամանակն է, որ այդ սխալը ուղենք։ Սխալը ուղենք և մշտապես մեր ուշադրության կենտրոնում դարձնենք մեր հերոսների ընտանիքներին։ Այո, հերոս ծնած ընտանիքի անդամը պետք է առավելություն ունենա բոլորից։ Նրանց ընտանիքի անդամը պետք է ցանկացած միջավայրում ընդգծված հարգանքի վերաբերվի։ Եվ պատահական չէ, որ մենք Փաստաբանների պալատում սահմանել ենք հարգանքի տուրք մատուցելու այդ օրերի ինստիտուտը։ Նախկինում
Ես լսել եմ, որ եղել են ժամանակներ, երբ զոհվածի ընտանիքին ամբողջ գյուղով որոշակի օրերին տարվա մեջ հավաքվել են ամբողջ գյուղով և օգնել այդ ընտանիքին։ Տունն են սարքել, խոտն են հնձել, դրանով ցույց են տվել իրենց շնորհակալությունը։ Եվ մենք պարտավոր ենք այդ հին ավանդույթները վերականգնելու։ Փաստաբանների պալատում 3 հերոսների ծնողները փաստաբաններ են։ Եվ մենք տարեկան 3 անգամ պարտադիր այսօր հետ առաջինը Լևոնի առիթով ենք սկսել, ամեն տարի սա լինելու է փաստաբանների պալատի պարտականությունը, ամեն տարի մեծարելու, հիշելու մեր նահատակներին։ Ես ողջունում եմ բոլոր ներկաներին և ուզում եմ ոչ թե այսօր ցավակցական խոսքեր ըղել, այլ ուղղակի ասել. Սիրելի Լևոն, ծնունդդ շնորհավոր։ Շնորհավոր քո 21-ամյա տարեդարձին։ Ցավի սպասումի, անուն կարոտի և արցունքների ամիսներ, որ եկել ու խտացել են օգոստոսի 13-րդ օրվա մեջ։ Անցյալ տարի այսօրը Լևոնը նշում էր իր 20-ամյակը ու գիտեր, որ օրեր անց մեկնելու է բանակ։ Հպարտությանին զգացում էին ապրում ծնողները, իրենց որդին դարնալու է զինվորական, իրենց որդին ծառայելու է հայրենիքին։ Ավաղ եկավ 2020-ի 44-օրյա պատերազմը ու ջնջեց ամեն ինչ։ Ջնջեց մեր չափ ու ձևը, որ մենք կապել ենք Լևոնի հետ։ Գուցե շատերը մինչև պատերազմը Լևոնին չէին ճանաչում, ես ինքս էլ լավ չէի ճանաչում նրան, բայց պատերազմից հետո, նրան նահատակվելուց հետո, ես ճանաչեցի ոչ միայն Լևոնին, այլ նաև մեր 17 քաջերին։ Սևան համայնքը 17 անգամ գլուխ է խոնարհել։ Սևան համայնքը լավ գիտի, որ այդ տղաները իրենց պարտքն են կատարել հայրենիքի հանդեպ։ Նրանք կատարել են իրենց պարտքը, իսկ մենք պարտք ենք նրանց։ Մենք պարտք ենք նրանց ուժեղ ու հպարտ հայրենիք, ու պիտի բոլորս այնպես ապրենք, որ կարողանանք մեր տղաների այն աչքերում եղած հաղթանակը իսկապես իկատարածել։ Լևոն ջան, դու ունեիր զինող շպիտ ու զինաթափող շպիտ, դու ունեիր հպարտ հայացք, դու ծնվել էիր դառնալով քո ծնողների առաջնեկը, քո հարազատների լույսը, քո դպրոցի պարծանքը, քո համալսարանի լավագույն ուսանողներից մեկը, ու դարձար նաև մեր լավագույն զինվորը։ Եվ այսօր, երբ ցավը, վիշտը, հպարտությունը, նաև հիշողությունները եկել ու միավորվել են այսօրվա մեջ, ես ուզում եմ պարզապես ասել. Լևոնը և նրա նման քաջ տղաները Աստծո գրկում են և հավերս զինվորագրվել են Աստծո բանակին։ Նրանք այլևս կռիվ չունեն տալու, նրանք հաղթել են և մահին, և թշնամուն, նրանք վայելում են իրենց հաղթանակը։ Եվ այո, արծիվները սավառնում են երկնքում, սավառնում են, որ մենք ապրենք հպարտ, ապրենք խաղաղ երկնքում, սավառնում են, որ միշտ հիշենք, որ այս երկրին պետք են Լևոններ, որ այս երկիրը Լևոններով է դառնալու ուժեղ և հզոր։ Ես ուզում եմ այսօր դիմել Լևոնի ծնողներին։ Գիտեմ, ձեր ցավն անպարագից է, ձեզ ոչինչ չի սփոփի, բայց լավ իմացեք, որ Սևան համայնքը, իդեմս համայնքապետարանի և համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանի եղել է և ձեր կողքին, լինելու է ձեր կողքին և մեր բոլոր հերոսների կողքին։ Մենք պարտական ենք բոլորիդ և մենք պիտի մեր սերունդներին դաստիարակենք Լևոնի նման քաջ տղաներով։ Երկինք, ընդունիր մեր Լևոնին և ամուր գրկիր մեր հերոսին։ Մեր հերոսները կարիք ունեն միայն, որ մենք մեր ապրելով ապրեցնենք նրանք։ Իսկ այսօր եկեք մենք ասենք, որ այո, Լևոնի հիշատակի օրը, յուրաքանչյուր տարի, օգոստոսի 13-ին, և մեր դահատակված բոլոր քաջերի հիշատակի օրերը սևանցիները պարտավոր են հիշել։ Խումբ և խնկարկում բոլորին, հավերժվում են բոլոր ծնողվածներին։ Իսկ Լևոնի մասին դեռևս չենք խոսում անցյալով, Լևոնը դեռ մեր կողքին է և այնքան կապրի մեզ հետ, քանի ապրում են մեր հիշողությունները։ Շնորհավոր ծնունդդ, մեր երկնային հրեշտակ, գիտեմ, հիմա լսում ես ինձ, որովհետև այսօր երկինքը կապույտ էր, իսկ հայացքդ միշտ պարզ է եղել, հավերժվում ես։ Պարտավոր եմ ընդունում, որ մեր զավակներն են, այդ արու զավակները, հերոս զավակները, ովքեր անմեղ, մաքուր, անկատար երազանքներով լի կյանքը տվել են մեզ, այն ինչ սերը մենք տվել ենք իրանց, իրանք մի քանի անգամ ավելի վերադարձրեցին մեզ։ Շնորհակալություն արքեր ընդունելու համար նաև ձեզ,
co gerov jepitov, co ajaskov, երկու տարի պարքով պատով ես ծառ, վստահ եմ դրան, որովհետև դու որտեղ որ լինեք դպրոցում, թե բուհում, քո հետ ժպիտով, քո բարի տեսակով, քո մարդ տեսակով, կարողանում էի հավաքել շուրջ բոլոր մարդկանց. Իմ խոնարհումը Անժելային և Կարենին, դուք հերոսներ եք, հերոս ծնում են հերոս մարդիկ, հերոս այլերը և Ֆիլմի հերոսները Լևոն է, Աչիկն ու Միքայելն են։ Ֆիլմում նրանց մասին պատմում են ուսուցիչներն ու հրամանատարները։ Նրանց մասին պատմում են իրենց ծնողները, կսկիցով, բայց միևնույն ժամանակ նաև մեծ հպարտությամբ։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության և խիզախության համար Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով Լևոն Լևոնյանը, Ռաչիկ Ավետիսյանը, Միքայել Դանելյանը հետ մահու պարգևատրվել են մարտական ծառայություն մեդալով։